Այսօր մենք բոլորս ունենք նավիգատոր ասածը, չէ՞, հեռախոսների մեջ։ Որ քեզ փողոց են ասում Hello Google, հա, կամ Siri, ո՞նց ես։ Հա, մեկին կամ Ալյոնայա, Ալիսայա ռուսականը, հա, ձեն ես տալիս։ Մի հատ ինձ ասա, ես փողոցը ո՞նց գնամ։ Ու Hello գլուխդ կախ հետևից գնում ես, չէ՞։ Դու պատկերացրու, եթե դու մի ժամ մեքենայով գնաս, մի ժամ նավիգատորին չնայես, դու կհասնես տեղ։ Դու լրիվ ուրիշ կողմ գնացած կլնես։ Բա մարդիկ կան, որ ամիսներով ես գիրքը չեմ բացում, բա երկնային ուղեցույցն է, ո՞նց ենք հասնելու տեղ։ Մեր օշնությունների ճանապարհները բոլորը սրա մեջ է։ Եթե ես շաբաթներով ամիսներով չեմ բացում, ո՞նց հասնեմ տեղ։ Հասկանում եք, նույն մենք մեր համար պարզ է սա հասկանալը, որովհետև մենք նավիգատորի սովորած մարդիկ ենք։ Այդ առանց նավիգատորի ոչ մի բան չեն կարողանում։ Անգամ եթե դու Մոսկվան շատ լավ գիտես, սիրելիս, մեկը քեզ նավիգատոր է պետք, գիտես ինչի։ Որովհետև նավիգատորը միացնում ես, ասում ես ճանապարհով մի գնա, այս ճանապարհով հիմա պրոբկա է։ Խցանում է այս ճանապարհին։ Էն մեկով գնա։ Հա? Ինչքան ուզում ես քաղաքը լավ իմացի, այսօր նավիգատոր է պետք։ Շատ մարդիկ ասում են, դե ես Բիբլիան անգիր գիտեմ, Աստվածաշունչ ինչ կարդամ։ Այսօրվա խցանումների համար քեզ այսօր է պետք կարդալ։ Քո կյանքի այսօրվա խցանման համար այսօր Աստված նոր ճանապարհ է քեզ տալիս։ Այս հենց գնա։ Բայց մենք ասում ենք, այմար դե անգիր գիտեմ, էլին։ Ավետարանները ուզում ես անգիր առ կարդամ։ Անգիր ասեմ առանց կարդալու։ Այսօր է մեզ պետք կարդալ, սիրելիս։ Այսօր, մանավանդ այս տարի մեր համար, գիտեք, Աստվածաշունչը կարդալու տարի է։ Ես գիտեք ինչ եմ արել, որպեսզի նոր բան անեմ իմ կյանքում, հա, այս տարի, երբ որ խոսքը հրճակվում է, բոլորիս համար է իմ համար էլ է, որովհետև այդ խոսքի վերցնելու մեջ է իմ օշնությունը։ Ես գիտեք ինչ եմ արել այս տարի։ Այս տարի ասի Տեր Աստված, ի՞նչ նոր բան անեմ քո համար։ Այսքան տարի է կարդում եմ ես գիրքը։ Այսքան տարի ես գիրքը կարդում եմ։ Եթե այս տարի Աստվածաշնչի տարի է, պետք է նոր բան անեմ քո համար, ի՞նչ անեմ։ Ո՞նց կարդամ ես գիրքը։ Ու ես իմ մեջ որոշում կայացրեցի, որ այս տարի, դե ամեն տարի պարտադիր Աստվածաշնչը կարդում եմ ամբողջությամբ, ընթացքում շատ կարդում եմ տարբեր տեղերից, բայց մենք սկզբից վերջ ամեն տարի կարդում եմ։ Այս տարի գիտեք ինչ եմ արել։ Աստծո Տեր Աստված, այս տարի ես ոչ մի անգամ էջանշան չեմ դնելու այնտեղ, որտեղ որ հասել եմ։ Ամբողջ տարին կարդացել եմ առանց էջանշանի։ Դուք ասես, բա ո՞նց ես հիշել։ Աստծո Տեր Աստված, եթե ես պետք է կարդամ այսօր վաղը, չհիշեմ ինչ եմ կարդացել, մինչև որտեղ։ Ինչ եմ կարդում։ Այս տարի առանց էջանշանի մի երկու անգամ եղել է, որ չեմ հիշել, իմ համար պատիժ է եղել։ Չես հիշել, դե գնա նենցտեղ, որ հիշում ես, այնտեղ շարունակի կարդալը։ Բայց արել եմ, այնքան օրհնված եմ, ու չես պատկերացնի ամեն անգամ, երբ որ կարդում էի, ինչքան ուրախ եմ եղել, որովհետև եթե ուրախ չլինեի, վաղը չէի իմանալու, որտեղից շարունակեմ, առանց էջանշանի։ Մի բան հասկանում ես, երբ որ տարի է հրճակված, մի ձևով ես պիտի մի բան ցույց տամ, որ մի բան ավել եմ ուզում անեմ։ Աննան, օրինակ, այս տարի 3 անգամ 3 լեզվով կարդաց Աստվածաշունչը։ Մի հատ հայերեն կարդաց, հետո ասեց ունեմ նաև ռուսերեն կարդամ։ Մի հատ ռուսերեն կարդաց, ասեց մի հատ ուզեմ անգլերեն կարդամ։ Մետ էլ կարդաց, վերջացրեց։ Փառք Աստծո, մի բան անես, հա, Աստծո համար։ Մի բան անես, որ ցույց տաս, որ ես գիրքը քո համար կենթանի է, որ ես գիրքը քո համար կյանք է տալի։ Այս գիրքը հենց պատահական ասած գիրք չի, պատահական ինչ որ տեղից մեզ տրված գիրք չի։ Ես այ մարգարեության մեջ գիտեք ինչ ասում Աստված։ Ասում է, ես հսկելու եմ, իմ խոսքը դատարկ չի գալիս երկիր։ Ես հսկելու եմ, որ կատարվի ամեն խոսքը, որ իմ բերնից դուս է եկել, որ հաջողվի։ Ոչ թե ուղղակի նենց հսկելու եմ, որ գնա հասնի տեղ, գրածա, ես իմ խոսքը դատարկ չեմ ուղարկում երկիր, ես այի 55-ի 11-ն կարծեմ, հա, դատարկ չեմ ուղարկում երկիր, այլ հսկում եմ, որ դատարկ, որ հետ չգա ներողություն, ամեն ուղարկածս խոսքը, հսկում եմ, որ կատարվի ու հաջողվի, հա, որ իմ ուզածը կատարի ու հաջողվի նրանում, ինչի համար ես ուղարկեցի։ Աստծո խոսքը այնքան թանկ է, սիրելիս, այնքան թանկ է այս խոսքը, ստեղ ոչ մի պատահական բան չկա գրած, հա, մենք ինչքանով որ գնահատում ենք այս խոսքը, այնքանով էլ ինքը արժեք ունի մեր կյանքում, հա, ինչքան որ ես ու դու գնահատում ենք,